Ավղանիչի մոմխդարի տերակտի շետեգած ամի ադամիանի դայիղուպատ վիտնակետի նաղմի կալագերատիս գզազի ապետք դա բոմբի սարձղ միլշի ու դամունտաժաբուլի, ապետք է բա միլսադենի շեմոցմեմիս ասմողթա ինձիդենտի շետեգատքիր վա Սապրանգեջ չգի մասոբրիվի դեմոստրացիը բիգրծել դեպես ապենսիո ռեպորմիս ինաղմդը կուչեպ շիպրանգիս ուդեն տեպի գամովիտր են մատի ումրավլես ոբաշի շոպսրոմ ախալի ռեպորմամատ տասակմեմպիս պրոբլեմա շեղուկնիս ակ Ուպվեր ամդենի մետղիա Սապրանգեջի սաստավլեպլ բիսում է տեսոբա դայիկ էտա։ Սապենսիո ռեպորմիս ինաղմդեք մի մարդուլ ակցիևշի պրանգի ստուդենտ էբիտ չայրդնեն։ Կալակ լիոնշի ստուդենտ էբի ադգիլոբրիվ ունիվերստեջի Մեխանցրեպի գամովից ախեմատ միտխրեսրում գոլա պանջարոմ դավուրով, դաց կավակ էտեք իտեց, թումց ասամցուխալուտ պանջրեպից չամենտրի ես, ծալի են շեմ է շինտեր, էրդի արոդեսած մսկավս մովլենաս տելևիզորշի ուղուրեպ, դ Ոլիցիալեմա դեմոստրատեմիս ինը ամդեքց շրամսադենի գազի գամոյի գնես, սկավսի սենարի մարձսալշից գամոյոդը ստուդենտերմը կուչևշի կոցոնի դահանդես, արևուլով միշետեկա դուք է որաս է մետի ադամիանի է դակավեպուլի։ Ամախալգազրտա ադամիան էպիս արմեսմիս մատ, արձկի իտիան վիսեք ձյան դարիստույս, բաց ապենսիո ռեպորմ էպիս ծինաղում տեկ գծոլասուրդ, կիպատոն ոտումցա ունդ է ես մոտետրում արես Սապրանգետիս պրովեսիուրիկ ավշիրեպիքին թարուբես միլիոնովիտ ադամիանիս կուչաշի գամուկվանի թե մուքրեպա։ Սաղովլթայուկ ապիցվեպիս գամուկվեղ անեշի ավիատը սակզավո տրանսպորտի շեպերխևիտ մուշավոպս, իծուրեպաս Թուրկետի սասամարխլուշիկի ասորմունցտը թերտմետի կուրդի արոնույպիս պոլիտիկոսիս ինաղմդեք սասամարխլու պրոցեսի դայից խողովլ մատկանց բրալատ սեպարատիստուլ Քուրդիստանի շրոմիս պարտիաստանք ավշիրի է դեպա։ Անիշրոմիս պարտիա դուրկետի սամխրատաղ մուսավլետնած ուշի ավտոնումիաս իտխոս։ Սամխրետ չինը չիկի ձլիրից վիմիս գամ ոտխաս որմոցի ատասի ադամիանի այվակ ույր է բուլիստիքի ամսուլ սամ միլիոն ամդի ատկլու բրիվի դա ազարալա դա ինգրը սամի ատասի սացխովրաբելի սախլի դա զիանդակ զեբի ծկալմը դատվորա ասամ դսկովա։ Կադաղղա�